Հայկական կողմը խոցել է ադրբեջանական ևս 1-25 ինքնաթիռ, այս մասին հայտնել է հակաօդային պաշտպանության զորքերի հրամանատարի տեղակալ Գարիկ Մովսեսյանը։ Արցախի պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները նախորդին հակառակորդի ևս 1-25 գրոհի ճիգնաթիռ էին խոցել։ Գարիկ Մովսեսյանը անդրադարձել է նաև ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծված պատերազմում թուրքական F-16 բազմաֆունկցիոնալ ինքնաթիռների կիրառմանը, նշել է, որ դրանք ադրբեջանում հայտնվել են դեռևս 2020-ի հուլիսից։ Դրանք ակտիվ ուսումնամարզական թռիչքներ են իրականացրել Հայաստանի և Արցախի պետական սահմանի ամբողջ երկայնքով։ Զորավարժությունների ավարտից հետո այդ ինքնաթիռները Թուրքիայի տարածք չեն վերադարձել, մնացել են Ադրբեջանում։ Ընդ որում պետք է նշել, որ F-16-երի թռիչքները դեպի Ադրբեջան իրականացվել են Վրաստանի տարածքով, ասել է Մովսեսյանը։ Նա նաև հավելել է, որ թուրքական օդուժն իր գործողություններով այժմ գործակցում է ադրբեջանականի հետ, F-16-երը գործում են ադրբեջանական օդուժի հետ, այլ ոչ առանձին։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան իր Facebook-յան էջում հայտնում է, որ Հանրապետության նախագահային միջնորդություն է ներկայացրել Էն Զորամասի հրամանատար գնդապետ Վահագն Ասատրյանին հետմահու ազգային հերոսի կոչում շնորհելու մասին։ Գնդապետ Ասատրյանը հերոսաբար զոհվել է 2 օր առաջ հայրենիքը թուրք-ադրբեջանա ահաբեկչական ագրեսիայից պաշտպանելիս։ Փաշինյանը Facebook-յան մեկ այլ գրառմամբ էլ հայտնում է, որ Հանրապետության նախագահային միջնորդություն է ներկայացրել 3 զինվորականների նոր կոչումներ շնորհելու մասին։ Ըստ միջնորդագրերի, վարչապետն առաջարկում է զինված ուժերի 3-րդ բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Արայք Հարությունյանին գեներալ-մայորի, 4-րդ բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Արտակ Բուդաղյանին գեներալ-մայորի, գլխավոր շտաբի պետ գեներալ-լեյտենանտ Օնիկ Գասպարյանին գեներալ-գնդապետի զինվորական կոչում շնորհելու մասին։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը Facebook-յան էջում հայտնում է, որ այսօր իր հրամանագրով Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանին շնորվել է գեներալ-լեյտենանտի զինվորական կոչում։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է ադրբեջանական ագրեսիան հետ մղելու ընթացքում զոհված ևս 49 զինծառայողի անուններ։ Սեպտեմբերի 27-ից ի վեր հրապարակվել է 604 նահատակի անուն։ Պաշտոնական Բաքունի ռազմական կորուստներն այդվում ացած զինծառայողների անուններ կամ թիվ չի հրապարակում, պատճառաբանությամբ, թե դա ասպային ռազմական գաղտնիք է։ Հունաստանի արտաքին գործերի նախարար Նիկոս Դենդիասը հոկտեմբերի 16-ին վաղ աշխատանքային այցով կժամանի Հայաստան։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայությունը հայտնում է, որ այս ընթացքում նախատեսված է Հայաստանի եւ Հունաստանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը։ Հունաստանի արտաքին գերատեսչության ղեկավար Նիկոս Դենդիասին կընդունեն վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։ Ռուսաստանի Վոլգոգրադ քաղաքում վնասազերծվել է ահաբեկչական խմբավորում, որը ծրագրում էր քաղաքում ահաբեկչություն իրականացնել։ Այս մասին հայտնում է ՌԻԱ Նովոստին՝ հղում անելով Ռուսաստանի Դաշնային Անվտանգության Ծառայությանը։ Պաշտոնական աղբյուրների համաձայն նրանք ծրագրում էին պայթեցնել պետական կառավարման մարմինների շենքեր, զինծառայողների հանրակացարաններ եւ վտանգավոր արտադրամասեր։ Վնասազերծված ահաբեկիչների համակարգողները Սիրիայից են, անդամները հիմնականում կենտրոնական Ասիայի երկրներից։ Աղբյուրը նաեւ հայտնում է, որ նույն ահաբեկչական խմբավորմանը պատկանող այլ խմբեր են հայտնաբերվել ու ձերբակալվել նաև Մոսկվայում, Սանկտ Պետերբուրգում, Ուֆայում և Մայկոպում։ Այս լուրեր հետաքրքրական են հատկապես վարձկան գրոհայիններին Սիրիայից Ադրբեջան տեղափոխելու տեղեկությունների ֆոնին։ Հիշեցնենք, հոկտեմբերի 13-ին Չեչնիայի ղեկավար Ռամզան Կադիրովը հայտնել էր, որ Գրոզնիում իրականացված հակահաբեկչական հատուկ գործողության ընթացքում անօրինական գազմավորումների 4 մասնակիցներ են չեզոքացվել։ Ըստ Կադիրովի, նրանք Չեչնիային եկել արտասահմանից և ահաբեկչական մի շար գործողություն ներին ծրագրել շրջանի տարածքում։ Հայաստանի իշխանությունների կողմից հողերի փրև հանձնելու մասին կեղծ լուրեր տարածած պաշտպանության բանակի ծառայող ՆՄ-ին մեղադրանք է առաջադրվել զինվորական ծառայության պարտականությունները կատարելու ծրաժարվելու համար, որը կատարել է ռազմական դրության, պատերազմի կամ մարտի ժամանակ։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել կալանավորումը։ Արցախի Հանրապետության տարածքում ազատ տեղաշարժվելու իրավունքի որոշակի սահմանափակումներ են մցվել, ինչպես նաև սահմանվել են նշված տարածքից Արցախի քաղաքացիների դուրս գալու հատուկ ռեժիմ, հայտում է Արցախի նախագահ Արայք Հարությունյանը։ Ստեղծվել է պարետատուն, որի ղեկավարման համար պարետը նշանակվել Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն Կարեն Սարգսյանը։ Այսպիսով Արցախի Հանրապետության տարածքից ելքը սահմանափակվել է զորահավաքային զորակոչի ենթակա Արցախի քաղաքացիների համար և թույլատրվում է միայն հատուկ դեպքերում, պարետի կողմից տրված
ծառայած անցաթղթի արկայության դեպքում։ Պալետին լիազորվել է նաև ըստ անհրաժեշտության սահմանել Արցախի որոշակի տարածքներ անձանց տրանսպորտային միջոցների մուտքի ելքի այդ տարածքներում գտնվելու և տեղաշարժվելու հատուկ կարգ և պայմաններ։ Գլխավոր դատախազությունը հայտարարում է, որ Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ վարվող ագրեսիվ պատերազմը և դրա ընթացքում ծանրագույն հանցագործությունների կատարումը շարունակվում են։ Սեպտեմբերի 27-ից սկսած Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի դեմ սանձազերծած ագրեսիայի հետևանքով Հայաստանի տարածքում սպանվել է 1 մարմնական վնասվածքներ ստացել 3, այդվում 1 անչափ հասած, ինչպես նաև սպանվել են 5 և մարմնական վնասվածքներ ստացել Հայաստանի տարածքում գտնվող ռազմական գործողություններին ոչ մի կերպ չներգրաված Հայաստանի 11 զինծառայողներ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ասել է, թե Ֆրանսիան հավաստիացրել է, որ չեզոքություն է պահպանում Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում։ Նախագահ Մակրոնն ինձ մի քանի անգամ զանգահարել է, վերջին հեռախոսազրույցը շատ դրական էր։ Մենք հավատարիմ ենք հակամարտությունը քաղաքական եղանակով կարգավորելու գաղափարին, ինձ հայտնել են, որ Ֆրանսիան իբրև ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահող պետություն չեզոք է լինելու, ասել Ալիևը Ֆրանս 24-ին տված հարցազրույցում։ Նրա խոսքով Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լե Դրիանը նույնպես ընդգծել է Փարիզի չեզոքությունը։ Թուրքիան թյուրքալեզու երկրներին կոչ անում համերաշխություն ցուցաբերել Ադրբեջանի հետ, ինչպես հաղորդում է Անադոլու լրատվական գործակալությունը, ելույթ ունենալով Ղազախ թուրքական միջազգային համասանում, Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն ասել է. Թյուրքալեզու երկրները պետք է համերաշխություն ցուցաբերեն Ադրբեջանի հետ, Անկարան միշտ եղել է եւ մնում է Բաքվի կողմը պատմական հողերի ազատման արդար պայքարում։ Թուրքիայից եւ Ադրբեջանից բացի նշենք, թյուրքալեզու երկրներն են Ղազախստանը, Ուզբեկստանը, Ղրղստանը եւ Թուրքմեստանը։ Գերմանիայի, Ֆրանսիայի և Լեհաստանի արտաքին գործերի նախարարներն այսօր հանդիպելու են Փարիզում և քննարկելու են Ռուսաստանի հետ հարաբերությունների Բելարուսում ստեղծված իրավիճակի և Լեռնային Ղարաբաղի ռազմական հակամարտության թեմաները։ Երեք երկրների քաղաքական քննարկումների ձևաչափի անունն է Վեյմարյան եռանկյունի։ Հանդիպման մասին հայտնել է Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունը։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 1371-ով, հասնելով 59995-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 7 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ 3 իրականացվել է 3957 թեստավորում, բուժվածների թիվն էլ ավելացել է 406-ով։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հայտնել են, պացիենտները եղել են 70, 68, 79, 67, 75, 63, 62 տարեկան, ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 1046-ի, եւս 311 վարակակի երեսնախարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 11519 մարդ։ Հարոշապահության նախարար Արսեն Թորոսյանը Facebook-յան տեսաուղերձով դիմելով քաղաքացիներին նշել է. «Շուրջ 20 օր է գտնվում ենք պատերազմական դրության մեջ։ Զուգահեռ այս իրականությունը ունեն կորոնավիրուսային հիվանդության ցուցանիշների կտրուկ աճ։ Օրերցօր ավելացող հիվանդության դեպքերը հաստատում են, որ այն ոչ մի կերպ չի նահանջել, այլ ավելին Հայաստանի ողջ տարածքում վերջին օրերին դիտվում է կորոնավիրուսային հիվանդության զգալի աճ, պատերազմի պայմաններում ավելացնելով առողջապահական համակարգի ծանրաբեռնվածությունը եւ ցավոք խլում կյանքեր», ասել է նախարարը։ Թորոսյանը շեշտել է, որ այժմ ավելի քան կարեւոր է չկորցնել զգոնությունը, անտարբերության չմատնել կորոնավիրուսով պայմանավորված համաճարակային իրավիճակը։ Նախարարը նշել է, որ այս լարվածության մեջ անհրաժեշտ է խստիվ պահպանել հակահամաճարակային կանոնները, լինել ավելի զգոն, շարունակել կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորությունն ու ձեռքերի հիգիենան։ «Բժիշկներն այս պահին զինվորներին են պետք, թող զինվորն ու թիկունքն առողջ մնան», ասել է Թորոսյանը։